1990 թվականը շարունակվեց համեմատաբար խաղաղ տեղի էին ունենում հայ-ադրբեջանական լոկալ բախումներ, ճշգրտվում էր սահմանագիծը։ Իրավիճակը փոխվում է 1991 թվականին, երբ Գորբաչովը վերջին փորձն է անում փրկելու ԽՍՀՄ։ Հայաստանը 5 այլ հանրապետությունների հետ չի մասնակցում մարտի 17-ի հանրաքվեին։ Ադրբեջանը կողմ է քվեարկում ԽՍՀՄ պահպանմանը, իսկ Լեռնային Ղարաբաղը մասնակցում է, բայց ոչ համաժողովրդական քվեարկությամբ։ Հանրաքվեն դառնում է առանցքային հայ-ադրբեջանական հարաբերություններում խորհրդային իշխանությունների իբր չեզոքության պահպանման հարցում։ Գանջայում տեղակայված խորհրդային 4-րդ բանակի ստորաբաժանումները միանում են Լեռնային Ղարաբաղի սահմանամերջ շրջաններից հայերի արտաքսման ադրբեջանական օմոնի գործողություններին։ Ծրագրի իրագործման սկիզբը ապրիլի 16-ն էր, երբ անձնագրային ռեժիմի ստուգում ձևակերպմամբ հայկական բնակավայրերը շրջապատվում են։ Տխրահրճակ կոլցո կամ օղագործողության առաջին հարվածը ստանում են Գետաշենն ու Մարտունաշենը։ Գետաշենում Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանը ապրիլի 30-ին մի նռնակով գերի է վերցնում խորհրդային զրահամեքենան, ստիպելով զինաթափվել 17 զինվորականների։ Անակնկալի եկած գնդապետ Մաշկովը խորհրդային և ադրբեջանական ստորաբաժանումներին նահանջելու հրաման է տալիս և Թաթուլ Կրպեյանին հրավիրում բանակցությունների։ Ճանապարհին Թաթուլ Կրպեյանը սպանվում է։ Թաթուլի սպանվելուց հետո հարձակումն առժամանակ դադարեցվում է։ Գետաշենի բնակչությունը նահանջում է։ Ավաղ Թաթուլներ ընկել կռվում քաջարի, մեկ լուր տարեք հավքեր մորը հայդուկի, վերգրի Սուրբ կարոտով կամավոր դարձար, բասնայլենյանց տուն նադագվեցար։ Մարտունաշենում ևս անհավասար կռիվ է լինում։ Օրեր առաջ տեղական կամավորական ջոկատի հրամանատարությունը ստանձնած Սիմոն Աչիգյոզյանը ևս ապրիլի 30-ին չի ընդունում նահանջելու կամ հանձնվելու առաջարկը։ Ավելին, դեսանտային ուժերին կանգնեցնելու փորձ անակնկալի է բերում հարձակվողներին։ Մի քանի տասնյակ ազատամարտիկներով առանց լուրջ տեխնիկայի Աչիգյոզյանի ջոկատն ընդունում է մարտը։ Տեսնելով, որ ջոկատը վիրավորներ ունի և որ ուժերը խիստ անհավասար են, Աչիգյոզյանը մնում է կռվելու, իսկ մյուսներին հրամայում է նահանջել։ Մարտունաշենը ևս դատարկվում է։ Օրն աշխարհ Հայաստան, մի տեսա Երուսաստան, որ յուր զորությամբ գերել ես աշխարհ, ազգին կյանք կրոն, հավիտյան կորան, չէ, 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 սխալ է, սխալ է, մեր աշխարհն այլ է, մեր աշխարհն այլ է։ Հայաստանի Գերագույն խորհրդի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը մեկնում է Մոսկվա և բանակցում Գորբաչովի և Մութալիբովի հետ, սակայն հարցակումը դադարեցնելու հավաստիացումից օրեր անց Հայաստանի հյուսիսում, Ոսկեպար գյուղում, խորհրդային դեսանտայինները 18 մարդու են սպանում, ևս 6-ին էլ վիրավոր գերեվարում ու հանձնում ադրբեջանցիների խոշտանգմանը։ Պարզ է դառնում, որ լայնածավալ պատերազմն այլ ընտրանք չունի։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։